Անմահացած հերոսները խորագրով միջոցառումը նվիրված ապրիլյան պատերազմի հերոս նահատակների հիշատակին հայ դատի Մոսկվայի գրասենյակի Հոյդա Մոսկվայի կոմիտեի եւ Արմադա երիտասարդական կառույցի համատեղ նախաձեռնություններ։ Մոսկվայի հայ դատի գրասենյակում երիտասարդական կառույցի անդամները լուսավորված փուչիկների վրա խնամքով գրում ու մեկ-մեկ փակցնում էին անուններն այն տղաների, ովքեր 3 տարի առաջ ապրիլյան այս օրերին իրենց կյանքի գնով պահեցին հայրենիքի սահմանն ու անմահացան։ Իրենց հասակակից տղաների սխրանքը հիշելն ու յուրովի գնահատելը ռուսաստանաբնակ երիտասարդները համարում են կարևոր։ Թեև 3 տարի անց հետ, բայց մենք հիշում ենք, որ մեր զինվորները մեզ համար կռվել են թուրքի դեմ, եւ ես հպարտանում եմ մեր զինվորներով, որ պայքարել են մեզ համար։ Мы выпустим шары с именами тех ребят, которые на войне отдали свою жизнь за то, чтобы на данный момент сейчас у нас было светлое, чистое небо над головой. Միջոցառման մյուս մասը կինոդիտումներ, Մհեր Մկրչյանի «Կյանք ու կռի» ֆիլմը, որի հերոսները ևս 25 տարեկան 4 ընկերներ էին տարբեր ճակատագրերով։ Ֆիլմը մարդկային արժեքների, ընկերության, սիրո եւ հայրենասիրության մասին էր, սակայն պատմությունը նույնը՝ Ղարաբաղյան պատերազմը, հանուն հայրենիքի կռվող տղաներ։ Մինչ օրը շարունակվող պատերազմը, հատկապես ապրիլյան քարորյան, նույն հայրենասիրության վառ արտահայտումն է նորօրյա անմահացած հերոսներով։ Ապրիլյան իրադարձություններն էլ ոչ այլ ինչ, քան նախորոք ծրագրված ռազմական ագրեսիա։ Ադրբեջանը նպատակ էր հետապնդում զավթել Արցախի ողջ տարածքը, փորձելով ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտությունը լուծել ուժի կիրառման միջոցով, որը սակայն չհաջողվեց մերոնց անզնորացության շնորհիվ։ Ապրիլյան պատերազմը ևս մեկ անգամ ապացուցեց, որ մենք զիջելու ոչ մի կտոր հող չունենք։ Նպատակ ունենք ոգեկոչել քարորյա պատերազմի մեր անմահ զոհերի հիշատակը և նաև ռուսական սփյուռքում գտնվող մեր հայրենակիցներին մեկ անգամ ևս հիշեցնել, որ մեր պայքարը անվերջ է և որևէ զիջում, որևէ ակնկալիք, որ զիջումների արդյունքում կունենանք խաղաղություն, պետք չէ փնտրել, քանզի ապրիլը եկավ հաստատելու, որ մեր թշնամու ատելությունը հանդեպ մեզ սահմաններ չունի, և դրա փոխարեն մենք միայն պետք է պատրաստվենք էլ ավելին նվաճելու, պատրաստվենք եղածը ոչ միայն պահելու, այլև ընդարձակելու և վերականգնելու Արցախի ու Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Մենք այսօր հավաքվել ենք, որպեսզի հարգենք ապրիլյան քարորյա պատերազմի զոհերի հիշատակը և ևս մեկ անգամ գիտակցենք, որ պետք է լինել զգոն, որ թշնամին նենգ է եւ խորամանկ, եւ ամեն պահի կարող է կրկնվել ոտնձգությունները։ Փառք ու պատիվ մեր զինվորներին, փառք ու պատիվ հայոց բանակին։ Ի հիշատակ հայոց նահատակված զինվորների Մոսկվայի հետասարները քայլերթով շարժվեցին դեպի Հայաստանի Հանրապետության դեսպանատուն, խոնարհելու ծաղիկներ ու կատարելու մամավարություն։ Նրանցից յուրաքանչյուրի համար այլևս հայրենիքի պաշտպանությունը սրբազան գործ է, իսկ իրենց կյանքը հանուն հայրենիքի զոհաբերած ամեն մի զինվոր ապրելու հայոց երկրի զինվոր ու մասնիկ դառնալու կենթանի օրինակ։ Այսօրվա մեր միջոցառման նպատակը հիմնականում դա է՝ Ռուսաստանի, մասնավորապես Մոսկվայի հայ երիտասարդությանը մի անգամ ևս ավելի ամուր կապել հայրենիքին, որպեսզի բոլորը հիշեն, հայրենիքը դա մեր մեծագույն սրբությունն է, որի համար մարդը կարող է պատրաստվել կյանքը տալու։ Տղերքով, որ գնացել են Ղարաբաղ ու իրենց կյանքը զոհաբերել են, ներկապային, որ մենք ապրում ենք ազատ, ապրում ենք հանգիստ, այդ իրանց շնորհիվ է, որ մեզանից փուճուր, ավելի փուճուր, մենք խոցի գտնում ենք ուրիշ երկրում, իրանք չեն դուրս եկել մեզպես, մնացել ենք, գնացել են, իրանց կյանքը զոհաբերել են։ Մեր համար էսի պետք է լինի օրինակ։ Հիշատակման օրվա վերջին ակորդը հատուկ առաջարկով էր, ի նշան հավերժության օդ բաց թողնվեցին հերոս հայրենիքների աններով առվող փուչիկներ։ Սուսան Ավանյան, Անտոն Չվանով, Արման Մսարյան, Մոսկվա, Երկիրն այսօր։